Բար երեկո եթերում Մուամբերն է ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում նախատեսվում է կառուցվել նոր օդանավակայան, այս մասին խոսել է վարչապետը կառավարության նիստում։ Իրակլի Ղարիբաշվիլի խոսքով դա տրանզիտային նպատակ է ունենալու։ Այսօր խորհրդարանը բյուրո կներկայացնի կառավարության աշխատանքի ամենամյա զեկույցը։ Զեկույցի գրավորը տարբերակը կուղարկվի խմբակցություններին, հանձնաժողովներին և քաղաքական սուբյեկտներին։ Ամենամյա զեկույցով վարչապետը հավանաբար կդիմի օրենսդիր մարմնին հունիսի 30-ին։ Ընդդիմադիր պատգամավորները թերահավատորեն են նայում Իրակլի Ղարիբաշվիլիի զեկույցին և կառուցողական քննարկում չեն ակնկալում։ Ասում են, որ իրենց հարցերի ու անհրաժեշտ հարցերի պատասխանը չեն ստանա։ Այլե իշխող թիմի դիրքորոշումը կանոնակարգը նախատեսում է վարչապետի տարեկան հաշվետվություն ներկայացնել խորհրդարան։ Զեկույցի վերանայումը անցկացվում է ամեն տարի գարնանային նստաշրջանի ավարտին մինչև հունիսի վերջ։ Լևոն Խաբեիշվիլին ընդդիմությանը առաջարկում է համախմբվել և կազմել կոալիցիա։ Ըստ նրա, միայն ազգային շարժումը ունի իշխանությանը հաղթելու ներուժ, և եթե մյուս կուսակցությունները ցանկանում են 5 կամ 7% հավաքել, պետք է համագործակցեն իրենց հետ։ Պալիտրա Նյուսին տված հարցազրույցում Խաբեիշվիլին ասում է, որ կուսակցությանը առանց Սաակաշվիլիի չի գնա ընտրությունների։ Նույն հարցազրույցում Խաբեիշվիլին հերթական անգամ քննադատել է իր նախորդի վարչությունը և նշել, հիշատակել, որ ներկուսակցական ընտրություններում Նիկ Ամելիայի դեմ քվեարկել է 30,000 ընտրող։ Մայիսի 22-ին Ռուսաստանից Էլեն Խոշտարյայի ընտանիքին փոխանցվել ավելի քան 2.5 միլիոն ռուսական ռուբլի։ Այս տեղեկությունը տարածում է Ռուսթավի Էրկուսը։ Ընդհանուր առմամբ 2021 թվականից Ռուսաստանի Դաշնության Դաշնային բյուջեից Խոշտարյայի ընտանիքը ստացել է 5.279.000 ռուբլի։ Վերջին 3 տարիների ընթացքում գործարքն իրականացվել է 7 անգամ։ Վերջում ստացած գումարը մի քանի անգամ ավել է նախորդ տարիների գրանցումների համեմատ, նշված է կուրիերի տեղեկատվության մեջ։ Ֆորմուլա TV-ի կողմից վարձված լոբիստիկական ընկերությունը գրանցվել է ԱՄՆ-ի արդարադատության նախարարությունում, ինչպես պահանջում է օտարերկրյա ազդեցության գրանցման օրենքը։ Պաշտոնական կայքում հրապարակված փաստաթղթի համաձայն Ֆորմուլա հեռուստաընկերությունը Քարներ Սթոնի միջև կնքվել է պայմանավորվածություն, ըստ որի Քարներ Սթոնը խորհրդանշում տրամադրում է հանրային հարցերի և խորհրդակցության հարցում։ Շալվա Պապուաշվիլին հյուրընկալում է Սլովակիայի, Ավստրիայի և Չեխիայի խորհրդարանի նախագահներին, քննարկում են Վրաստանի եվրոպական հեռանկարը և երկրների միջև խորհրդանական կապերի ամրապնդումը։ Պաշտոնական այցի շրջանակներում Ավստրիայի ազգային խորհրդի նախագահը և Վրաստանի խորհրդարանի նախագահը կստորագրեն երկկողմ համագործակցության փաստաթուղթ։ Հանդիպումը տեղի կունենա նաև վարչապետի հետ։ Նախատեսված քննարկումներից հետո բարձրաստիճան հյուրերը հանդես կգան լրատվամիջոցների համար հայտարարություններով։ Կանայք տեխնոլոգիայում այս վերանվանմամբ տեղեկատվության հանդիպում է անցկացվել Թել Ավիվի տեխնոպարկում։ Խորհրդարանի գենդերային հավասարության խորհրդի նախաձեռնությամբ տեղի միջոցառման նպատակը կանաց առավելագույն ներգրավվածությունն է տեխնոլոգիական ոլորտում։ Միջոցառմանը ներկա են խորհրդի անդամներ, երիտասարդներ, այս ոլորտով հետաքրքրված անձինք։ Բաթումիում հայտնի ռետրո ռեստորանի սեփականատերը ձերբակալված է, գործը հարուցվել է քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածով բռնության փաստով։ Ձերբակալությունը կատարվել է սոցցանցում տարածված տեսանյութի հիման վրա, որը տարածվել է ռեստորանի աշխատակիցներից մեկի կողմից։ Տեսանյութում երևում է, թե ինչպես է ռետրո ռեստորանի սեփականատերը ծեծում մատուցողին։ Ռետրոյի 15 աշխատակիցներ իրենց համերաշխությունն են հայտնել տուժածին և լքել իրենց աշխատանքը։ Այս պահի համար այսքանն էր, Մուամբեն կվերադառնա գլխավոր թողարկման ժամանակ առայժմ։